Մանա։ Պարոն Ղազարյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի ներկաներ, թույլ տվեք ներկայացնել վերջին 5 տարիներին հանրապետությունում արձանագրված հանցավորության շարժընթացի աճի միտումների, դրան ծնող պատճառների, նպաստող պայմանների, ինչպես նաև ձևավորված ձեռնարկված միջոցառումների վերաբերյալ համապարփակ վերլուծական տեղեկատվությունը։ Նախ կցանկանայի նշել, որ 2020 թվականից ի վեր ոստիկանությունը ունեցել է գերծանրաբեռնված օրակարգ, պայմանավորված երկու հայտարարված արտակարգ, ապա ռազմական դրությամբ, բացի այդ, ծավալուն աշխատանքներ իրականացրել տարաբնույթ զանգվածային միջոցառումների ժամանակ հասարակական կարգի պատշաճ պահպանման և հասարակական անվտանգության ապահովման բնագավառում։ 2019-2023 թվականի ընթացքում մի չինում տարեկան ունեցել ենք 4000 զանգվածային միջոցառում, այդ թվում ազգային ժողովի և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, սպորտային, մշակութային և այլ միջազգային նշանակության տարբեր միջոցառումներ։ Ներկայացնելով հանցավորության շարժընթացը, կուզեի արձանագրել, որ վերջին 5 տարիներին հանցավորության աճը մի չինում կազմել է 11.1%, կրճատելով 0.7%-ով։ Այսպես 2019 թվականին աճը 8%, 2023 թվականի աճը 8.1%, ի դեպ 2024 թվականի 8 ամիսներում արդեն իսկ արձանագրվել է հանցավորության թվի նվազում 1070-ով կամ 4.2%-ով, 25637-ից 24567 դեպք։ Վերջին 5 տարիներին առանձնապես ծանր հանցագործությունների աճը միջինում կազմել է 58.3%, 2019 թվականը 284, 2020 թվականը 296, 2021 թվականը 350, 2022 թվականին 880, 2023 թվականին 1678, ինչ հիմնականում պայմանավորված է եղել առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների մաքսամենգության, դրանց իրացման, ինչպես նաև հանկարծամահությունների դեպքերով, որի մասին առավել մանրամասը կխոսեմ։ Ծանր հանցագործությունների աճը միջինում կազմել է 13.4%, 2019 թվականին 4490, 2020 թվականին 4077, 2021 թվականին 4407, 2022 թվականին 5080, 2023 թվականին 6116, ինչը հիմնականում պայմանավորված է եղել խոշոր չափերի թմրամիջոցների իրացման, զենք զինամթերքի ապօրինի շրջանառության, առանձնապես խոշոր չափերի խարդախության դեպքերի արձանագրմամբ։ Հիմնական հանցատեսակներից հաշվետու ժամանակահատվածում աճել են սպանության, միջինում աճը 12.1%, սպանության փորձը միջինում աճը 18.4%, զենք ռազմամթերքի ապօրինի շրջանառությունը միջինում աճը 15.6%, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը միջինում աճը 13.9%, խուլիգանություն աճը 23.2%, թմրամիջոցների ապօրինի շրջանառություն միջինում աճը 46.6% և խարդախություններ աճը 14%։ Ընդ որում արձանագրված սպանությունների շուրջ 10%-ը 270-ից 26-ը եղել է անհայտ կորածներով նախատեսված վարույթներ։ Առհասարակ վերլուծությունը ցույց է տալիս, որ սպանությունների շուրջ 80%-ը կատարվել է կենցաղային հողի վրա։ Միևնույն ժամանակ նվազել են գողությունների, միջինում նվազումը 18%, այդ թվում բնակարային միջինում նվազումը 11.4%, կողոպուտի նվազումը 9.4%, դիտավորության առողջության վնաս պատճառելու նվազումը 3.4%, այդ թվում ծանր դեպքերը միջինում նվազումը 3%։ Ընդ որում, վերջին 5 տարիներին գրանցված դեպքերի գերակշիռ մասը կամ 83%-ը կազմել է ոչ մեծ և միջին ծանրության հանցագործություն, որոնք առավել նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ են։ Առավել խորքային ներկայացնելով գրանցված հանցագործությունների աճի պատճառները, կուզեի նախ ձեր ուշադրության հրավիրել մի շարք այնպիսի գործոնների վրա, որոնք էականորեն ազդել են վիճակագրության ձևավորման վրա։
Այս համատեքստում արձանագրեմ, որ յուրաքանչյուր տարվա ավարտին գրանցված հանցագործությունների դեպքով նախաձեռնված որոշակի քանակի վարույթներ կարճվել են քրեական օրենսգրով նախատեսված հանցանքի բացակայության հիմքով։ Դրանք չհանդիսանալով հանցավորության իրական դեպքեր, այնուամենայնիվ բացասական իմաստով արտացոլում են ընթացիկ տարվա վիճակագրության մեջ և միայն հաջորդ տարի հանվում են ընդհանուր հաշվառումից։ Մասնավորապես 2019 թվականին կարճվել է և հաշվառումից հանվել է 144, 2020 թվականին 246, 2021 թվականին 585, 2022 թվականին 4324, իսկ 2023 թվականին 4014 դեպք։ Ներկայացված վիճակագրական տվյալներից ակնհայտ է, որ այդպիսի դեպքերը վերջին երկու տարիներին ունեցել են շեշտակի աճ, ինչը պայմանավորված է այն հանգամանքով, որ 2022 թվականի հուլիսի 1-ից գրանցված բոլոր հանցագործության դեպքերով նախաձեռնում են քրեական վարույթներ, մինչդեռ նախկինում դրանք մերժվում էին նյութերի նախապատրաստման փուլում և չէին արտացոլում ընդհանուր վիճակագրության մեջ։ Հանցավորության աճի վրա ազդող գործոններից են հանդիսացել նաև հաշվետու ժամանակահատվածում կատարված այլ օրենսդրական փոփոխությունները։ Մասնավորապես 2021 թվականից 2022 թվականին ծանր վիրավորանք հասնելու քրեականացումը, 2021 թվականին 268, 2022 թվականին 1156 դեպք, իսկ 2022 թվականի հուլիսի 1-ից սկսած հանկարծամարության բոլոր դեպքերով սպանության հատկանիշներով քրեական վարույթներ նախաձեռնում, 2022 թվական 542, 2023 թվականին 1187, ինչը վերաբերում է իրական սպանություններին, ապա դրանց թիվը 2023 թվականին նվազել է 3-ով, 58-ը 55-ի դիմաց, իսկ 2024 թվականի 8 ամիսների ընթացքում 17-ով, 55-ը 38-ի դիմաց։ Հարկ է նշել, որ հանցավորության աճի նպաստում է նաև այն հանգամանքը, որ ոստիկանության կողմից ծանր կամ բազմադրվակ հանցագործություններով ձերբակալվածների նկատմամբ երբեմն կիրառվում են անազատության հետ չկապված խափանման միջոց, ինչը չի բացառում վերջիններից կողմից կրկին հանցանք կատարել։ Օրինակ, 2023 թվականի ընթացքում ձերբակալված 2533 մեղադրյալի նկատմամբ միջնորդություն է ներկայացրել դատարան խափանման միջոց կալանք կիրառելու մասին, որից 458-ը մերժվել է, իսկ 2024 թվականի 8 ամիսներով 1972-ից մերժվել է 168-ը։ Այսպես, օրինակ, թմրամիջոցի իրացրած անձը գրավի դիմաց ազատ է արձակվել և գտնվելով ազատության մեջ կատարել է ավազակային հարձակում, գողություն, խուլիգանություն, ինչպես նաև ապօրինի պահել է զենք և ռազմամթերք։ Բնակարանային գողություն կատարած անձը գրավի դիմաց ազատ է արձակվել, որից հետո կատարել է 4 բնակարանային գողություն և այլն։ Իսկ ոչ մեծ ծանրության գողություն կատարած անձի, ունենալով մեղադարելի կարգավիճակ և գտնվելով ազատության մեջ, շարունակում են կատարել տասնյակ հանցագործություններ։ Հանցավորության վրա որոշակի ազդեցություն է ունենում նաև հայտարարված համաներումները, քանի որ կատարված վերլուծությունը փաստում է, որ յուրաքանչյուր համաներումից հետո արձանագրվում է հանցավորության աճ։ Օրինակ, 2018 թվականի նոյեմբերին հայտարարված համաներումից հետո 2019-2021 թվականի ընթացքում համաներված 4976 անձից հետագայում հանցանք են կատարել 1152-ը, նրանցից 242 և ավելի անգամ, այդու մեկական սպանության և սպանության փորձ, 3-ը սպանության սպառնալիք, 4-ական ավազակային և դիտավորության առողջության վնաս, ծանր վնաս պատճառելու 197 գողության, այդում 33-ը բնակարանային և այլն։ Միևնույն ժամանակ վերջին 5 տարիների ընթացքում 1521 նախկինում դատապարտված անձանց կողմից կատարվել է 1980 հանցագործություն։ Հանդեպք 2019 թվականին 337, 2020-ին 242,
2021-ին 531, 2022-ին 562, 2023-ին 310. Հարկ է նշել, որ ոստիկանություն գրեթե իսպար վերացել է հանցավության թաքցնելու երևույթը, ինչը ևս հանցավության վիճակագրության աճին նպաստող հանգամանք է։ Վերջին տարիներին հանցավության աճի վրա ազդել է նաև տրանսպորտային միջոցի վարելու իրավունքից զրկված անձանց կողմից տրանսպորտային միջոցներ վարելու դեպքերի հայտնաբերումը։ Օրինակ, եթե 2014-2018 թվականին հայտնաբերել է ընդհանուր 297 նման դեպք, ապա 2019 թվականից 2023 թվականների ընթացքում 13827 դեպք, 2019 թվականին 125, 2020 թվականին 984, 2021 թվականին 1732, 2022 թվականին 5396, 23 թվականին 5590. Այս հանցատեսակի հայտնաբերման շեշտակի աճը պայմանավորված է ժամանակակից տեխնիկայով հագեցված բարեկային ծառայության հանրապետության ոչ տարածքում գործարկմամբ, այսինքն այս իրավախախտումները նախկինում էլ է կատարվել, սակայն դժվար հայտնաբերելության պատճառով դուրս է մնացել գրանցված հանցագործությունների հաշվառումից։ Առհասարակ, վերլուծելով նախկին տարիների ճանապարհատրանսպորտային պատառների վիճակագրությունը, պետք է փաստել, որ դրանց նպաստել է նաև հանրապետության հաշվառված տրանսպորտային միջոցների զգալի աճ։ Հատկանշական է, որ տրանսպորտային միջոցների տարեստարի շեշտակի ավելացման պայմանավորվում 2014-2018 թվականների համեմատությամբ արձանագրված ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի կամ վիրավորների թիվը ոչ միայն համադրել է հաշվետու ժամանակահատված թվի հետ, այլ որոշ դեպքերում դրանք անգամ նվազել են։ Օրինակ, եթե 2015 թվականին հանրապետությունում հաշվառված է եղել շուրջ 560,000 տրանսպորտային միջոց և նախորդ տարվա համեմատ արձանագրվել է ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի աճ 40-ով, 297-ը 346-ի դիմաց, ապա 2022 թվականին ունենալով շուրջ 890,000 տրանսպորտային միջոց արձանագրվել է զոհերի նվազում 47-ով, 368-ը 321-ի դիմաց, իսկ 2024 թվականին հաշվառված շուրջ 935,000 տրանսպորտային միջոցի պարագայում արդեն 8 ամիսների դրությամբ արձանագրվել է զոհերի նվազում 35-ով, 245-210-ի դիմաց։ Առհասարակ, ընթացիկ տարում 325-ով նվազել է ինչպես ճանապարհատրանսպորտային պատահարների 2978-2653-ի դիմաց, այնպես էլ 380-ով վիրավորների թիվը 4232-3852-ի դիմաց։ Կարևոր է նաև արձանագրել, որ ոստիկանության պատասխանատու ստորաբաժանումների կողմից կատարվում են բնակավայրերի և ճանապարհների երթևեկության կազմակերպման վիճակի ուսումնասիրություններ, ելնելով ճանապարհատրանսպորտային պատահարների կուտակման վայրերից, սև կետերի և երթևեկության ինտենսիվությունից։ Երևան քաղաքում քաղափողոցների և խաչմերկնի թողունակությունը բարձրացնելու, հոսքերի հապաղումներից և խցանումներից խուսափելու նպատակով ոստիկանության առաջարկությամբ փոփոխություններ են կատարվել մի շարք խաչմերուկներում և փողոցներում, ինչը ևս նպաստել է վթարայինության մակարդակը նվազեցման։ Անդրադառնալով մեկ այլ կարևոր միջոցառման, հարկ եմ նշել, որ հանրապետությունում տեսալուսանակարանող էլեկտրոնային համակարգը ներդրվել է դեռևս 2013 թվականին։ Այն իրենց ներկայացնում է FPTT տեսակի փակ համակարգ, որի պատճառով նոր տեսախցիկների ավելացումը համակարգին հնարավոր չէ, իսկ գործող տեսախցիկներն էլ ֆիզիկապես և բարոյապես մաշվել են ու համվել են արտադրությունից։ Դրանց արդիականացման շրջանակում նախատեսվում է ունենալ արդի լուծումներին համապատասխան սեփական համակարգ, որը կարող է ինտեգրել նոր սերնդի ցանկացած տեսախցիկներ։ Բացի այդ,
տեսահասկող համակարգերի տեսադաշտում գտնվող վարչական իրախտում կատարած տրանսպորտային միջոցների հայտնաբերումը պետք է ամբողջությամբ իրականացվի ավտոմատացված եղանակով։ Մասնավորապես համակարգը պետք է ճանաչի տրանսպորտային միջոցը համարանիշով, դիմելով տվյալների շտեմարանին, գտնի այդ օգտագործող վարորդին կամ սեփականատիրոջը, ճանաչի տրանսպորտային միջոցի կողմից կատարված խախտումները։ Բացի այդ, ճանապարհ տրանսպորտային պատահարների հիմնական պատճառը հանդիսացող արագության գերազանցման կանխարգելման ուղղությամբ կիրառվելու է նոր համակարգ, որը տրանսպորտային միջոցների միջին արագության հաշվարկով կարձանագրվի սահմանված արագության գերազանցման դեպքերը առանց կոնկրետ ճանապարհահատվածում տեսախցիկների առկայությամբ։ Այժմ կցանկանայի անդրադառնալ գրանցված հանցագործությունների աճի վրա էական ազդեցություն ունեցող լատենտային հանցագործությունների ընդհանուր վիճակը։ Պարոն Ղազարյան, ժամանակ ավելացնենք, 10 րոպե ավելացնենք, 10 րոպե։ Ավելացրեք, խնդրեմ, 10 րոպե։ Այժմ կցանկանայի անդրադառնալ գրանցված հանցագործությունների աճի վրա էական ազդեցություն ունեցող լատենտային հանցագործությունների և ընդհանուր վիճակագրական պատկերում դրած մասնաբաժինը։ Այսպես, արձանագրեմ, որ վերջին 5 տարիների ընթացքում պայմանավորված թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ տարվող առավել համակարգային և սկզբունքային պայքարում դեպքերի հայտնաբերման աճը միջինում կազմել է 46.6%, 2019 թվականին 847, 20 թվականին 872, 21 թվականին 974, 22 թվականին 1717, 23 թվականին 4564. Հաշվետու ժամանակահատվածում հայտնաբերած ընդհանուր շուրջ 1 տոննա 220 կիլոգրամ թմրամիջոցներից միայն 2023-24 թվականների հայտնաբերված 62 կիլոգրամը եղել է սինթետիկ, որից շուրջ 20 կիլոգրամը կամ 39%-ը հայտնաբերել է ոստիկանության կողմից։ Արձանագրեմ, որ թմրամիջոցների մեծ քանակի քանակ հանրապետություն ներկրում է հարևան երկրներից և հատկապես մեղի սահմանային հատվածով, որտեղ ոստիկանության իրավասությունը սահմանափակ են։ Ինչ վերաբերում է անչափահասների մասնակցության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերին, ապա վերջին 5 տարիներին ըստ ոստիկանության հաշվառումների թմրամիջոցների իրացման և գործացման համար քրեական և վարչական պատասխանության ենթարկված անչափահասների թիվը յուրաքանչյուր տարի չի գերազանցել 10-ը։ Հարկ է նշել, որ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացման զուգընթաց թմրամիջոցների իրացման աղբյուրը դարձել նաև համացանցը, որի միջոցով իրացվել են դեպքեր տարեստարի իրացման դեպքերը տարեստարի աճում են։ 2021 թվականից 2023 թվականի ընդհանուր հայտնաբերվել է համացանցի միջոցով թմրամիջոցների ապօրինի շրջանառության 631 դեպք, որից 173 իրացման, իսկ 458-ը ձեռք բերելու։ Վերջին 5 տարիներին արգելափակվել է թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվող շուրջ 120 համացանցային հարթակ, հայտնաբերվել է թմրամիջոցների պատրաստման ընդհակյալ լաբորատորիա, որը վերջին 10 տարիներին գրանցված եզակի դեպք է։ Փաստ է, որ նշված հանցատեսակը կրում է անդրազգային բնույթ և չի սահմանափակվում կոնկրետ երկրի սահմաններով, իսկ նման դեպքերի բացահայտելիությունը ուղղակի պայմանավորված է տեղեկատվական տեխնոլոգիաների հագեցվածության և մասնագիտական բարձր կարողություններով։ Դրան ձևավորման ուղղությամբ իրականացում են համակարգային աշխատանք։ Միևնույն ժամանակ ցանկանում եմ նշել, որ ներկայումս ոստիկանությունը հասանելիություն չունի այս սոցիալական կայքերի, որոնց միջոցով հիմնականում իրականացում է թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը։ Այս համատեքստում կցանկանեմ նշել, որ հաշվի առնելով համացանցի միջոցով թմրամիջոցների իրացման զգալի աճը, քրեական ոստիկանություն ստեղծվել է մասնագիտացված ստորաբաժանում, որի ծառայողների կողմից իրականացված աշխատանքների արդյունքում հայտնաբերվել են համացանցի միջոցով թմրամիջոցների իրացման բազմադրվակ դեպքեր։ Հարկ է նշել, որ 2023 թվականի ընթացքում հայտնաբերված թմրամիջոցների ապօրինի շրջանառության 4564 դեպքից 1811-ը հայտնաբերվել է բարեկային ծառայողների կողմից,
ինչը վկայում է ոստիկանության արտաքին ծառայության արդյունավետությունը բարձրացման մասին։ Առհասարակ, հանրապետության ողջ տարածքում բարեկային ծառայության ներդրման իր ազդեցությունն է ունեցել հանցավորության հայտամբերման գործընթացում։ Օրինակ 2023 թվականի ընթացքում բարեկային ծառայողների կողմից հայտնաբերվել է զենք ռազմամթերքի 226, խուլիգանության 168, ֆիզիկական ներգործության 149, գողության 131, ապօրինի ծառահատման 88, կաշարքի և այլ 44 և այլ դեպքեր։ Թմրամիջոցների տարածման կախարգելման նպատակով մշակվել է թմրամիջոցների հոգեմետ նյութերի ներգործման և ապօրինի շրջանության դեմ պայքարի ազգային ռազմավարության ու դրանց բխող 2025-2027 թվականների գործունեության ծրագիր, որը ի թիվս թմրամիջոցների ապօրինի շրջանության դեմ պայքարի ավանդական գործընթացի կթիրախավորի նաև համապատասխան շահառուների բուժման արդյունավետության բարձրացման և վերասոցիալականացման ասպեկտներ։ Բացի այդ, կառավարչը 2024 թվականի փետրվարի 1-ի որոշմամբ ստեղծվել է Հայաստանի Հանրապետության թմրամիջոցների և հոգեմետ նյութերի շրջանառության և ապօրինի շրջանառության կանխարգելման միջգերատեսչական հանձնաժողով, որի հիմնական խնդիրն է պետական լիազոր մարմինների համագործակցության զարգացումը։ Շարունակելով ցանցային տիրություն կատարվող և վերջին տարիներին զգալի աճ գրանցած հանցագործությունների թեման, նշեմ, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում մեծ տարածում են գտնում համակարգչային տեխնիկայի միջոցով կատարվող հափշտակությունները և այսպես կոչված էլեկտրոնային խարդախությունները։ Այսպես 2019 թվականից 2023 թվականի ընթացքում հայտնաբերվել է ընդհանուր 1506 համակարգչային տեխնիկայի միջոցով կատարված հափշտակություն և 1765 էլեկտրոնային խարդախության դեպքեր։ 2019 թվականի համեմատ 2023 թվականին հայտնաբերվել է 7.9 անգամ ավել հափշտակության և 8.3 անգամ ավել խարդախության դեպք։ Այս հացատեսակի դեմ պայքարում զգալի դեր ունի նաև պետականության իրավապահ մարմինների և խոշորագույն սոցիալական ցանցերի հետ սերտ փոխգործակցությունը, քանի որ համացանցային տիրույթում կատարվող թե թմրամիջոցների, թե խարդախության հետ կատարված հանցագործությունների հիմնական մասը նախապատրաստվում է այլ երկրներում։ Նշեմ նաև, որ սույն թվականի մայիսի 3-ից ուժի մեջ է մտել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության և Եվրոպոլի միջև ստորագրված համաձայնագիրը, որոնք իրավական հիմք են հանդիսանալու տեղեկատվության վտանգ փոխանակման, ինչպես նաև նախարարության կողմից Եվրոպայի գրասենյակում կապի սպայի տեղակայման համար, ինչն էլ ավելի կխորացնի համագործակցությունը ինչպես Եվրոպոլի, այնպես Եվրոպական միության անդամ պետությունների հետ հանցավորության դեմ պայքարում։ Բացի այդ, քաղաքացիների իրավազեկություն ապահովելու և վերջիններս իրավագիտությունը բարձրացնելու նպատակով ոստիկանությունում տարեսկզբին գործարկվել է թեժգիծ, ծառայություն և արդեն իսկ 300 քաղաքացու տրամադրվել է անհրաժեշտ խորհրդատվություն։ Բացի այդ, ներքին գործերի նախարարության պաշտոնական կայքէջում պարբերաբար շրջանառվում են իրազեկող բնույթի սոցիալական հոլովակներ։ Շարունակելով լատենտային հանցագործությունների հայտնաբերման թեման, արձանագրեմ, որ ոստիկանության կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում 2019 թվականին համեմատությամբ 2023 թվականին հայտնաբերվել է հրազեն և ռազմամթերքի ապօրինի շրջանառության դեպքերի թիվը աճել է ավելի քան 2 անգամ՝ 2019 թվականի 526, 2020 թվականի 693, 21 թվական 751, 22 թվական 925, 23 թվականին 1159։ Առհասարակ, հրազենի գործադրմամբ կատարված հանցագործությունների պատկերը հետևյալն է. 2019 թվականի 74 դեպք, 2020 թվականի 83, 21 թվականի 57, 22 թվականի 67, 23 թվականի 94, միջինում աճել է 18.7%։ Նշված դեպքերից ըստ 2022-23 թվականի տվյալներով 2023 թվականի 67 դեպքից օրինական զենքով է կատարվել 27-ը,
cam 43%. Իսկ 2023 թվական 94 դեպքից 44-ը կամ 46.8%. Օրինական 71 զենքից 67-ը եղել է ակուսափող և որոգափող որսորդական զենք և միայն 4-ը մարտական ատրճանակներ։ Ի դեպ, շատ դեպքերում հնչեղություն են ստանում ռազենով կատարված այդպիսի հանցագործության դեպքեր, որոնց հետագա քննության պարզում է, որ իրականում հրազենի փոխարեն գործադրվել է պնևմատիկ կամ գազային ատրճանակ, արձանագրվել են, որ դրանց ձեռբերումը մի դեպքում առհասարակ չի պահանջում թույլտվություն, իսկ մյուս դեպքում ունի հասանելի թույլտվություն ընթացակարգ։ Հայտնի են նաև դեպքեր, երբ գազային ատրճանակների վերասարքավորվել են մարտական հրազենի։ Ավազակության 7 դեպքերով կիրառվել են խաղալիք կամ կրակայրիչ ատրճանակներ, 17 դեպքերով զենքի նմանվող այլ առարկաներ, իսկ 1 սպանության փորձ պլեմատիկ ատրճանակով։ Ինչ վերաբերում է ագրաված և կամավոր հանձնված զենք ռազմամթերքին, ապա նշեմ, որ վերջին 5 տարիների արդյունքներով հայտնաբերվել է ընդհանուր 4054 միավոր հրազեն, 19 թվականին 526, 20 թվականին 693, 21 թվականին 751, 22 թվականին 925, 23 թվականին 1159 միավոր հրազեն, մինչդեռ 2014 թվականից 2018 թվականը 3457 աճը կազմում է 597 կամ 17.3%։ Անդրադառնալով հանցավորությունների բացահայտման աշխատանքին արձանագրեմ, որ 2019 թվականին հանցագործությունների բացահայտումը կազմել է 50%, 20 թվականին 55.7%, 21 թվականին 57.3%, 22 թվականին 37.7%, իսկ 23 թվականին 65.2%. Ինչպես տեսնում եք, վերջին 5 տարիների ընթացքում հանցագործությունների բացահայտման արդյունավետություն ունի կայուն աճ, բացառությամբ 2022 թվականին, ինչը պայմանավորված է եղել հաշվառման մեթոդաբանության փոփոխությամբ։ Ի դեպ, բացահայտումների արդյունավետության վերաբերվում է նաև հանցագործության կառուցվածքում հիմնական հանցատեսակների, օրինակ սպանություններով 76.4%, սպանության փորձ 92.3%, ավազակության 92.1%, կողոպուտի 95%։ Ընդ որում, ոստիկանության քնչական մարմինների և դատախազության տվյալներին այս առումով տարբերվում են, քանի որ ոստիկանության տեսանկյունից հանցագործությունը համարվում է բացահայտված, երբ իհայտ է գալիս հանցակատարելու մեջ կասկածվող անձը, իսկ հետագա գործընթացները առավելապես գտնվում են վարույթը նախաձեռնված նախաքննական մարմնի տիրույթում։ Խոսքը վերաբերում է անձին որպես մեղադրյալ ներգրավելու և մեղադրանք առաջադրելու։ Հարկ եմ համարում նաև նշել, որ հանցավորության տարածվածության և քրեական աճի պայմանավորված չէ միայն ոստիկանության կամ մյուս իրավապահ մարմինների աշխատանքի արդյունավետության։ Դրանց պատճառ են հանդիսանում նաև հասարակական հարաբերությունների մի շարք այլ ոլորտներ, տեղ գտած խնդիրներ, մասնավորապես խոսքը վերաբերվում է բնակության կրթական մակարդակի զբաղվածության և տեխնոլոգիաների զարգացման պայմանավորված, անդրազգային նոր հանցագործությունների տեսակների արագ ներթափանցման, ինչպես նաև հոգեբուժական և նարկոլոգիական հսկողության ոչ արդյունավետ մեխանիզմների։ Թվարկված հիմնախնդիրների համար լուծում տալու ռազմավարական մոտեցումների իրագործման էականորեն կազդի նաև հանցավորության որպես սոցիալական երևույթի մարկային նվազման վրա, մակարդակի նվազման վրա։ Այդ հիմնախնդիրների փոխկապակցված են նաև հանցավորության պատճառ հանդիսացող այնպիսի արատավոր երևույթների հետ, ինչպիսին են դեռևս կենսունակությունը ապահովող քրեական ենթամշակույթի դրսևորումը, որի վերջնական չեզոքացման հարցում անկյունաքարային նշանակություն ունի իրավագիտակից քաղաքացիական հասարակության ձևավորումը, ինչը ըստ էության հասանել է երկարաժամկետ հեռանկարում, հեռարելով փուլային լուծումներ։ Ներքին գործերի նախարարության կողմից առանձնացած
հանձնարարությունների շրջանում հանցավորության դեմ պայքարի արդյունավետություն բարձրացման ուղղությամբ ներկայումս ընթանում են ինստիտուցիոնալ բարեփոխումներ։ Մասնավորապես դրանք վերաբերում են ոստիկանության 4 շինարարություններին ծառայությունների ձևավորման և կենսագործման աշխատանքներին։ Այդ նպատակադրումների իրագործումը հնարավորություն կտա նշված ծառայությունների զարգացման ըստ իրենց մասնագիտական ուղղությունների, մասնավորապես յուրաքանչյուր ուղղության ծառայող, բացի ընդհանուր ոստիկանական կոմպետենցիաներից, պատրաստվելու է և վերապատրաստվելու է ըստ ոլորտային գործունեությունին։ Բացի այդ ծառայությունների հագեցնելու են ժամանակակից սպառազինությամբ, ինչպես նաև ապահովելու են արդի տեխնիկական միջոցներով և ծրագրային համակարգերով։ Ոստիկանության հենասյունային ծառայությունների համագործակցված գործունեության արդյունքում ակնկալում ենք հանցավորության դեմ պայքարում ունենալ արդյունավետ էական բարձրացում, թե կանխարգելման և թե օպերատիվ բացահայտման առումով։ Այս առումով կարևորում եմ նշել նաև, որ այն հանգամանքը, որ ոստիկանության ծառայողները բեռնաթափվելու են ոչ ոստիկանական գործունեությունից, կենտրոնանալով իրենց առջև դրած խնդիրների վրա, մասնավորապես ներկայումս համայնքային ոստիկանության կողմից իրականացվում են ոչ ոստիկանության մի շարք ուղղություններով հսկայական ծավալով աշխատանքներ, այսպես օրինակ միայն 2023 թվականին ստացվել է պարտապանի հայտնաբերելու և հետաղուզում հայտարելու վերաբեր ավելի քան 10,000 որոշում։ Տարբեր պետական մարմինից ստացվել է 22,000 ծանուցագրեր, 8,000 անձին ներկայացնելու վերաբերյալ գրություններ և այլը։ Ամփոփելով ելույթս, այնուհանդերձ կցանկանայի արձանագրել, որ Հայաստանը համաձայն միջազգային հեղինակավոր Նամբեո վերլուծական տեղեկատվական պորտալի 2023 թվականին ներառված հանցավորության և անվտանգության ինդեքսի ամփոփ տվյալների ուսումնասիրության 142 երկրի շարքում զբաղեցրել 7-րդ տեղը, 2022 թվականին 8-րդ։ Երևան քաղաքը իր հերթին ընդգրկվել է 20 ամենաանվտանգ քաղաքների շարքում 416-ից, 2018 թվականին 59-ը, իսկ տարածաշրջանում առաջինն է։ World Population Review հանրահայտ կազմակերպության աշխարհում հանցավորության մակարդակի վերաբերյալ վերլուծության համաձայն Հայաստան հանցավորության ցածր մակարդակ ունեցող 137 երկրի շարքում զբաղեցնում է 9-րդ հորիզոնականը, իսկ տարածաշրջանային երկրի շարքում առաջին հորիզոնականը։ Միջազգային հանրապետական ինստիտուտի կողմից 2023 թվականին Հայաստանի բնակության շրջանում իրականացված հարցումների համաձայն բնակության կողմից հայաստանյան կառույցների աշխատանքից բավարարած լինելու համգամանքով պայմանավորված ոստիկանությունը զբաղեցրել է 2-րդ տեղը, զիջելով միայն հայ առաքելական եկեղեցուն։ ԵԱԿ կողմից ֆինանսավորող հաշվետու հաստատությունների և մարդու իրավունքների պաշտպանության Հայաստանում ծրագրի շրջանակներում Արինսայթ անկախ հետազոտական ընկերության կողմից իրականացված հարցման արդյունքով մայրաքաղաքի և մարզերի բնակության 72%-ը վստահում է ոստիկանության կամ ունի չեզոք դիրքորոշում։ Միևնույն ժամանակ ոստիկանությունը 6 իրավապահ կառույցներից շարունակում է մնալ առաջինը։ Ելույթս ավարտեցի, շնորհակալություն, եթե կան հարցեր, մեծ սիրով կպատասխանեմ։